Partus Alleluia, Orne te Christa, Amen, ein Restad Nora, Alleluia, Orne te Անուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո ամեն։ Բարի լույս ձեզ, սիրեիներ, բարով եկած եք օրտնյալ եւ գիրագի օր մը գմախտենք բոլորիս։ Ինչպես գիտեք, այսօր ուրեմն մեծ բախքի առաջին գիրագին է։ Նոր հյուրեր ունենք, առաջին անգամ եք դեսնեմ, բարի եկած են նոր հյուրերը։ Ուրեմն Եվ այս գիրագին գոչվի արդաքսման գիրագի։ Հավանաբար արդաքսումը բառը ինքնին, դուք գիտեք ինչ կնշանակե, արդաքսվիլ, այսինքն վրընդվիլ։ Եվ այս գիրագին ինչու համար մեր եկեղեցու հայրերը գոչած են արդաքսման գիրագի, դա գխորհրդանշե աշխարհի ստեղծագործության ժամանակ, եւ որ Աստված մարդը ստեղծեց, Ուրեմն մարդը անհնազանդ գտնվեցավ Աստուծո պատվիրաններուն, որ իրեն ասած էր ամեն աշխարհը կու դրամատրությանը դագ է, եւ ինչ որ ստեղծած եմ կու իշխանությանը դագ է, եւ այս բոլորը քեզ կհնազանդեցնեմ։ Միայն թե մեկ պատվիրան դված էր, ասելով այս բարիի եւ չարի գիտության ծառեն չուդես, որովհետեւ եթե ուդես, պիտի մեռնիս։ Դեսեք ինչ զգուշացումն է, շատ հաճախ մենք մեր կյանքի մեջ այնպիսի զգուշացումներ ունենանք, աստուծմ է եւ շատ հաճախ մարդոցմ է, բժշկութեն են, օրինակները շատ են, ես կուզեմ վերջին օրերու օրինակը առնենք, կորոնայի օրինակը, եթե չառնեք վակսինը, պիտի մեռնիք, Եթե չառնեք վակսինը, պիտի վարակվիք, ուրիշները ասին, եթե առնեք վակսինը, պիտի մեռնիք, պիտի հիվանդանաք, ուրիշները հələ ասին, որ եթե առնեք վակսինը, պիտի զոմբիանաք, այնպիսի բաներ լսեցիք։ Ինչ ասել գուզեմ, մենք հաջող, եւ որ մարդիկ մեզ զգուշացնեն, մենք այդ զգուշացումներուն լուրջորեն չենք նայեր։ Երբ լուրջ գնայինք, երբ որ մեր դիմացինի մարդը լուրջ է, ինչքան որ ինքը լուրջ է, մենք այդքանով լրջությամբ կվերաբերինք այդ իր ասածին։ Եթե բարձ մարդ մնա, քիչ մը լրջությամբ կառնենք, եթե բժիշկ մնա, քիչ մը ավելի լրջությամբ կառնենք, եթե պրոֆեսոր մնա, ավելի լրջությամբ կառնենք եւ այլն։ Բայց հաջող մենք ունենք զգուշացումներ, որոնք վեր են մարդու միտքեն եւ մարդու խորհրդեն։ Եվ այդ զգուշացումները գուքան երկնային գրասենյակեն։ Ուրեմն երկնային գրասենյակալ գոյություն ունի։ Եվ այդ երկնային գրասենյակը հաջախ մեզի նամակներ եւ ահազանգներ գուտա, որպեսի մենք զգուշ լանք, ոչ թե մեր ֆիզիկական կյանքին, այլ մեր հոգևոր կյանքին։ Սա ճշմարտություն մնե, որ մենք հյուրեր ենք այս աշխարհի մեջ, եւ ինչպես հյուր եկանք, այնպես էլ պիտի երթանք, բայց մենք կոնե, որպես հայ ժողովուրդ, որպես քրիստոնյաներ, գիտենք, որ մենք այստեղ հյուր ենք, բայց մեր հավատքը մեզի գուսուցանե, որ սա ժամանակավոր բնակարաններ ունինք այստեղ, բայց երկնքի մեջ մենք ունինք հավիտենական բնակարաններ։
Այս կանին մենք ինչքան լուրջ կվերապերիք։ Ահա վասիկ Ադամ եւ Եվան մեզի պես մարդիկ էին, բայց մեկ դարբերությամբ։ Իրենք բարին եւ չարը չէին ճանչնար։ Անոր համար Աստված սավ իրենց այս բարիի եւ չարի գիտության ձարեն մի ուդեք, որովհետեւ երբ որ սկսի չարը գիտնալ, Եվ որ չարը ներմուծեց ձեր մեջ, այն ժամանակ դուք պիտի հարիք չարին եւ պիտի գործընցնեք ձեր հավիտենականությունը։ Եվ Ադամ եւ Եվան չհնազանդեցան Աստուծո պատվիրանին եւ զիրենք արդաքսեց դրախտեն։ Եվ անոր համար այսօրվա մեր այս գիրագին մեծ բահքի առաջին գիրագին գգոչվի արդաքսման։ Մենք կհիշենք, որ մեր նախահայրերը Ադամ եւ Եվան արդաքսվեցան դրախտեն։ Դրախտը, որում մեջ իրենք կապրեին երանական կյանքը։ Դուք հաճախ լսած եք, թե Աստված մարդը ստեղծեց իր պատկերին եւ իր նմանությամբ բես։ Դուք գիտեք, ասիկա ինչ մեծ բադիվ մնե, որ Աստված տված է մարդուն իր նմանության եւ իր պատկերին բես։ Ինչ է իր նմանությունը։ Իր նմանությունը, որ մենք ունենք իմացականություն, իր նմանությունը, որ մենք ունենք խոսք, մենք ունենք հոգի, եւ այս բոլորեն ամենակարևորը, ամենակարևոր հատկությունը, որը մեր եւ Աստուծո միջև է, դա հավիտենականությունն է։ Մարդ արարածը, երբ որ խապվեցավ սատանային, եւ երբ որ գերավ այդ չարի եւ բարի գիտության ձարեն գործընծուց այդ հավիտենականությունը եւ Աստված բաջեց մարդը։ Դղամարդուն սավ գնա այլևս տուն կու ճակտիտ գրդիկով կու հացըդ պիտի վաստագիս։ Բայց մինչեւ այդ դղամարդիկ չէին աշխատեր, ինչպես որ այսօր Հայաստանի մեջ ալ շատ դղամարդիկ չեն աշխատիր, չէ՞, ընդհանրապես նստած են, բայց ինչպես գաբրին չեք գիտեր, այսին բացառություններ են աշխատ։ Նույնպես գիներ չէին հոգներ, որովհետև դրախտը այն երանական կյանքն էր, որտեղ Աստված դրամատրած էր ամեն ինչ մարդու։ Եվ երբ որ արդաքսվեցավ դրախտեն է, որ մարդը սկսավ աշխատիլ, դքնիլ, որբեսի իր օրվա հաց ապահովե։ Բայց գնոջը ավելի ծանր բադիժ մտավ։ Գիտեք ինչու։ Ուրեմն գնոջ բադիժը ինչ էր, ասավ գնա եւ ցավով պիտի հղիանաս եւ ցավով պիտի ծնիս։ Ինչու համար գնոջը ավելի ծանր բադիժ տվավ, քան դղամարդուն, որովհետեւ գսեն գինը խապեց Ադամին եւ Ադամը գերավ այդ ծարեն։ Բայց ես ալ հաջախ գսեմ, թող Ադամը Եվայի գողքինը լար, Եվան չեր խապվեր։ Եթե Ադամը այնտեղ լար եւ իրենը սեր Եվա, դու այս ծարեն պետք չէ ուտես, որովհետեւ Աստված այսպես ասած է, Եվան պիտի չխապվեր, բայց Աստված գիտե այդ Ադամը այդ օրը այդ ժամուն ուր կացած էր, ինչ լավ բաներ կպնդրեր, ավելի դարբեր բդուղներ գնայեր, եւ անոր համար է, որ Եվան առանցին մնաց եւ խապվեց։ Արդաքսվեցան դրախտեն, բայց մարդը մինչև երբ արդաքսված մնաց, մինչև որ Աստուծո ծրագրի գադարումը իրականացավ, երբ որ Աստված վրգեց Քրիստոսը, որպեսի մարդիկ վերադարձնե այն պատկերին, որմով Աստված ստեղծեց։ Հետս եք կամ հետս չեք, քիչ վերջ հարցեր պիտի դամ, հետս եք, արդուն եք։ Հրաշալի։ Կոնե չէ, ես կարծում եմ շատերը արդուն են, բայց կոնե մեկը համարձակեցավ ասել այո։ Շնորհակալ եմ եղբայր Բողոս։ Ուրեմն մարդը, երբ որ արդաքսվեցավ, գործընծուց այդ պատկերը, որը Աստված տված էր իրեն։ Հիմա Աստված կսե այնքան սիրեց մարդը, որ չուզեց մարդը գործվի։ Ինչ հրավ,
իրեն համար ծրագիր մը պատրաստեց, այսինչ որ ցեզի գսեմ սիրեիներ, որբեսի դուք հասկնակ դե քրիստոնեությունը ինչ է եւ մեր քրիստոնյա լալու նպատակը ինչ։ Ուրեմն Աստված սիրեց մարդը, ճուզեց որ մարդը գործվի իր մահվան մեջ, որովհետև մեղքին բադիժը մահ է, եւ որ մեր նախահայրերը մեղք գործեցին, ուրեմն իրենց բադիժը մեղք եղավ, Աստված ուզեց որ մարդուն պատկերը վերագանքնե եւ վերադարձնե այնպիսին, ինչպես որ գար եւ որ ստեղծվեցավ, այսինքն գադարելիություն։ Ինչ հրա Քրիստոս եղավ, մարդ եղավ, մարտացավ, մարդուպես մարդու ամբողջական գերբարանքը արավ, մարդ Սուրբ Քույսեն ծնավ, որբեսի մարդուն ցույց տա մարդուն իսկական պատկերը, որմով ստեղծվեցավ, այսինքն Քրիստոսը մարդկային բոլոր հատկությունները ուներ, բացի մեկ բան, որը ինչ էր, որ ինքը մեղքը չուներ, իր մեջ մեղք չկար։ Եվ սա եղավ մարդուն իսկական պատկերը, որը ներկայացվեցավ մարդուն։ Հիմա մարդը ինչ պետք է ներ, պետք է դեսներ այս Քրիստոսը եւ պետք է Քրիստոսին նայելով վերակտներ իր պատկերը։ Ավետարանը գսե որ մարդ չգար, որ մեղք չուներ մինչև այն ժամանակ, գսե բոլորը խոդորվեցան եւ բոլորը ամբիդանացան։ Հետեւաբար Քրիստոս եկավ մարդուն ցույց տալու աստվածային իսկական գերբարը։ Ինչպիսի գերբար, ոչ թե միայն ինքը մեղք չունեցավ, թա չէ, այլ ինքը երբ որ խաչվեցավ, երբ որ թաղվեցավ, այդ թաղումեն վերջ հարություն դեղի ունեցավ։ Ուրեմն ուզեց մեզի սել, որ նմանեցեք Քրիստոսին, գապվեցեք Քրիստոսին, որբեսի դուք նաև ունենաք այն հավիտենականությունը, որ մով Աստված ստեղծած է ձեզ։ Բայց մարդը հագարակ որ Քրիստոսը ճանչեցավ, հագարակ որ դեսավ հավիտենականությունը, հագարակ որ ընդունեց քրիստոնեությունը, անով հանդերձ մարդը մնաց արդաքսված դրախտեն։ Ինչպես այնքան ժամանակ որ մարդը Քրիստոսի պատկերը ունենալով, եթե ինքը քրիստոնեության պատվիրանները եւ քրիստոնեության ուսուցումները չապրիր, ինքը քրիստոնյա չէ։ Ես հաջող կսեմ ցեզի, մենք համոզում ունենք, որ մարդը եթե մգրդվեցավ, եղավ քրիստոնյա։ Համացայն ենք, եթե մգրդվեցավ, եղավ քրիստոնյա։ Բայց այդ քրիստոնեությունը երբ կսկսի, կսկսի մգրդութենեն վերջ։ Ես անցյալները հայր մը տեսա, որ ինձ իսավ, դեր այր քիրես սավ տուն մգրդած ես իմ երեխաս, ասի ես մորցած եմ, ինչքան եղավ այս պատմությունը, ասավ 5 տարի առաջ տուն մգրդած ես իմ երեխաս, եւ ինքը մերքով գաբրի այնտեղ, ասի սիրելիս, այս 5 տարվա ընթացքին տուն մեկ անգամ երեխա դարիր պատարակի, որպեսի հաղորդություն առնե։ Չէ, հավա ինչու մգրդեցիր քու երեխատ, երեխան մգրդելու նպատակը ինչ է։ Գիտեք, եւ որ պատարակի ժամանակ դուք կմոտենաք հաղորդության, ես ցեզի ասեմ, ով որ մգրդված չէ, թող չմոտենա հաղորդության։ Հետևաբար մգրդության առաջին խորհրդանիշը կամ առաջին բարգևը, որ մենք ունենք, այդ է, որ մենք կստանանք հաղորդություն։ Եթե տուն հաղորդություն պիտի չդաս երեխայի, պատարակի պիտի չբերես, ինչու կմգրդես։ Վերադառնանք մեր նույթին, մարդը արդաքսվեցավ եւ Քրիստոսով կդավ իր պատկերը։ Լավ, մեր եկեղեցին ինչ կնե այս մեծ պահքի ընթացքին, անոնք որոնք եկած են արևելյան երկիրներեն, հավանաբար Հայաստանեն եկողները, Բարսկաստանեն եկողները, մենք նույնպես գիտենք, մեր հայ արաքելական եկեղեցիները մեծ պահքի ընթացքին կպագվին վարակույրները, սև վարակույրներ կքաշվին։ Դեսած եք, չէ՞, բոլորը տա մեր եկեղեցիներում։ Ուրեմն դա ինչ կխորհրդանշե,
խորանը գխորհրդանշե մեզի համար երկնքի արքայությունը աշխարի վրա։ Երբ որ վարակույրով գկոցենք, դա գնշանակե որ մենք գհիշենք մեր նախկիներու Ադամ եւ Եվայի արդակսումը դրախտեն։ Եվ նե մենք այս մեծ բախքի ընթացքին գարտակսվինք երկնքի արքայութենեն, որ է խորանը, որում վրա Քրիստոս կբադարակվի եւ որ մենք հաղորդություն կստանանք։ Անոր համար է, որ մենք մեծ բախքի ընթացքին հաղորդություն չենք ստանալ։ Անոր համար է, որ մենք մեծ բախքի ընթացքին ողջույն չենք փոխանցում ցեզ։ Ինչու՞, որովհետև այդ վարակույրը փակ է։ Մենք զրկված ենք Աստծո արքայութենեն։ Հիմա պիտի ասեք, լավ, եթե Աստված արդեն ղրգեց իր միածին որդին եւ արդեն փրկեց մարդուն եւ արդեն մարդը քրիստոնյա դարձավ իր պատկերը, իր նմանությունը, հապա ինչու մենք դա գնեշենք, մենք չմոռնանք, որ մենք քրիստոնյա անունը ստանալի հետո մենք դագավին գմնանք մեղքի մեջ։ Մեր ամբողջ դարվա 12 ամսվա 11 ամիսը մենք գաբրին գյանք մը, որը հերու է Աստուծմը, որը հերու է քրիստոնեությանը։ Եվ անոր համար մեր եկեղեցու հայրերը սահմանեցին այս 40-օրյա բահեցողության շրջանը, որբեսի մենք հիշելով մեր նախահայրերու արդակսումը տրախտեն, մենք անդրադառնանք նաև մեր գյանքին, մեր ընտածքին, մեր արորյային, որը ապրեցանք մինչև մեծ բահքի շրջանը, եւ փորձենք այդ մեր սխալները եւ թերությունները ուղղել։ Մեկը չկա, որ մեղք չի կործեր, եւ այդ մեղքի բադիժը մահ է այնքան ժամանակ, եթե մարդը չէ զղջացած եւ չէ աբաշխարած իր գադարած մեղքերուն համար։ Արտընծուր իրեն։ Ուրեմն սիրելիներ, այս մեծ բահքի եւ աբաշխարության շրջանը մեզի համար մաքրվելու, վերանորոգվելու շրջանն է։ Իսկ ինչ գնենք մենք մեծ բահքի ընթացքին։ Մենք երկու բանի մեջ չխառնենք։ Հաջող մեր ժողովուրդը չի գիտեր դարբերությունը ծոմի եւ բահքի միջեւ։ Բահքը ինչ է։ Բահքը այն է, որ մենք կհերանանք մսեղեն բոլոր գերագուրներեն, որոնք ուքան գենտանի են, անասուն են, իմիջի այլոց, նաև գաթը, նաև ցուգը, բացի մեղը։ Իսկ ծոմը ինչ է։ Ծոմը, այսինքն ընդհանրապես ոչ մեկ բան չուդել, ոչ կանաչեղեն, ոչ անասնեղեն, ամեն ինչ են հերում նալ։ Դա է ծոմը եւ բահքի դարբերությունը այս է։ Բայց 40-օրյա այս բահեցողության շրջանին մեր եկեղեցու հայրերը հաստատած են այս բահեցողությունը եւ մեզի թելադրած են, որ մենք զերծ մնանք գենտանական բոլոր աղբյուրներեն, մսեղենեն եւ այլն, եւ միայն բավարարվինք բանչարեղեններով եւ բուսեղեններով։ Բիդիսեք ինչու, որբեսի մենք կարողանանք սորվիլ մեր մարմինները գրտել։ Եվ ասիկա դագավին լավ օրինակն է բահեցողության։ Ժամանակին մարգարեները նաև գբահեին այս բահեցողությունը, բայց այդ բանչարեղենի մեջ գխառնեին ավազ, գխառնեին հող, որբեսի նա համեղ չլա։ Բայց եկեք տեսեք, այսօր այնքան բաներ կան մեր դրամատրության տակ, անցյալները դու մնեի, որը բամը բերավ, որ միսի գնմանի, սի ասիկա միս է, չէ սավասի բանչարեղեն է, եսա գերա տեսա, որ միս է, եկեք եւ տեսեք, որ սոյա միս է, չեմ գիտեր ինչ էր, բայց միսեն ավելի համեղ էր։ Հետևաբար, եթե միսեն ավելի համեղ բամը մենք պիտի ուտենք, անիկա բահեցողություն չէ։ Հետևաբար, սիրելիներ, այս արդաքսման գիրագին եկեք մենք բոլորս հիշենք, որ մենք մեր մեղքերու պատճառով, մեր Աստուծմե հերանալու պատճառով մենք հաջող արդաքսված ենք Աստուծո արքայութենեն եւ արդաքսված ենք Աստուծո օրհնութենեն։ Ոչ թե միայն եկեղեցի իմաստով, այլ հաջող, երբ որ Աստված չգա մեր դան մեջ, դարձյալ մենք արդաքսված ենք։ Եվ որ Քրիստոս եւ իր օրհնությունը չգա մեր դան մեջ, դարձյալ մենք արդաքսված ենք։ Այսօր քանիներ կան,
որոնք նոր դուն փոխադրվելու ժամանակ գհրավիրեն հոգևորականին, որպեսզի իրենց դունը օրհնե։ Օրինակի համար ես 3 դուն հրավիրված էի, որ նոր բնակարան արած էր, եւ 10 տարին մեկ ես գահանտիմ մեգումը, որը գսե ես նոր բնակարան արի եւ գուզեմ Աստուծո օրհնությամբ այս դունը օրհնվի։ Քանիներ ծադիկին եւ ծնունդին գհրավիրեն հոգևորականը իրենց դունը օրհնելու։ Սա ոչ թե միայն ավանդություն է, որ մենք պետք է բահենք, այլ մենք պետք է հավատանք, որ կհանան եւ որ գուքա դունը եւ գործնե դունը Աստուծո օրհնությունը դան մեջ գտնակի։ Եկեք այս արդաքսման դունին մենք հիշենք, որ մեր յանքի ընթացքին մենք զգուշ լինենք, որովհետեւ որևէ մեկ դեղը, եթե արդաքսվինք, նույնիսկ եթե մեր ծնողներու կողմեն մենք արդաքսվինք դունեն, մեր ծնողները մեզ կվերադարձնեն, բայց Աստուծմե չհերանանք եւ Աստուծմե չարդաքսվինք, եկեղեցին չարդաքսվինք, որովհետեւ ինչքան կարեւոր է մեր ֆիզիկական առողջությունը, մեր ֆիզիկական ապահովությունը, առավել եւս կարեւոր է մեր հոգեւոր ապահովությունը։ Բան հասկացաք։ Այո։ Եվ շատ բարիկոն է հոգնությունս բարապ դեղ չգնաց։ Շատ բարի։ Դու Աստված օրհնեց ձեզի եւ օրհնե բոլոր անոնց, որոնք այս մեծ բահքի շրջանին բահեցողություն բահած են, դու ընդունելի լա եւ դա Աստված, որ հարության դոնին մենք դարձյալ կարժանանանք այս երկնքի արգայության սեղանին ճաշակելու անգամ եւս Քրիստոսի մարմինը եւ արյունը, ամեն։ Երգիր եւ